Հուշարձանի առաջին ուսումնասիրությունները սկսել են 1920-30-ական թվականներին, դեռ խորհրդային իշխանության տարիներին, երբ առաջին հնագիտական հաստատությունները ձևավորվեցին, փորձում էին ուսումնասիրել Հայաստանի տարածքի տարբեր հուշարձաններ եւ վերին Զեյվա այսօրվա Տարունիկ գյուղի տարածքում այդ հուշարձանը նույնպես ուշադրության առարկա է եղել, հայտնի էր Սև Բլուր անվամբ։ Այս հուշարձանը ակնհայտորեն բազմաշերտ հուշարձան է, տարբեր դարաշրջաններում մարդն այստեղ ապրել է եւ իր հետքերը թողել։ Եվ ասեմ ձեզ, որ այս մի քանի տասնյակ տարիների պեղումների արդյունքում բացվել է հրաշալի պատկեր։ Սա Հայաստանի տարածքում պեղված եզակի այն բնակավայրերից է, որը մեզ տվյալներ է տալիս Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի վերջերից սկսած մինչև ուշ միջնադարընկած ժամանակները։ Այստեղ տեսեք, այսպես է, Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի վերջերից մինչև 18-րդ դարը մթա հայկական լեռնաշխարհում բնակատեղիներ չեն ֆիքսվում, ավելի այսպես դամբարներով մենք գիտենք, դամբարների նյութերով գիտենք այդ տարածքը բնակեցնող հասարակությունների մասին, իսկ 18-րդ դարից նորից եզակի բնակավայրեր են ի հայտ գալիս, դրանցից մեկը հենց Մեծամորն էր։ Գունազարդ խեցեղենով ներկայացված դամբարանադաշտը հարուստ նյութերով։ Այնուհետև այս բնակատեղին ըստ երևույթին այդ 18-րդ դարից սկսած աշնանաբար ընդլայնվում է եւ արդեն ուշ բրոնզի դարաշրջանում մթա 15-րդ դարից սկսած դառնում է երևելի կենտրոն ողջ Արարատյան դաշտի եւ ընդհանրապես Արաքսից հյուսիս ընկած տարածքների համար։ Տեսեք, այսպիսի մի հետաքրքիր փաստ բերեմ, Մեծամորի դամբարանադաշտի պեղումների ընթացքում բացվել են մի քանի դամբարաններ, որտեղից գտնվել են կասիտական թագավորների անունները կրող իրեր։ Դա Կշռաքար է գործի տեսքով, դա կնիկ է, մեկում Ուլան Բուրյաշի անունն է ֆիքսված, մյուսում Կուրիգազուի անունը։ Սա ցույց է տալիս, այդ գտածոներն արդեն գալիս են ածանցված այսպես խոսելու այն մասին, որ Մեծամորի տիրակալները ակտիվ կապերի մեջ են եղել ժամանակի, այդ ժամանակի աշխարհի հզորագույն տիրակալների հետ եւ ըստ երևույթին, երբ 15-14-րդ դարերում պայքար էր գնում Բաբելոնի, Եգիպտոսի, խեթական կայսրության, միտանիական, այսպես ասած, պետությունների միջև պայքար էր գնում հին արևելքում գերիշխանության հասնելու համար, ապա հայկական լեռնաշխարհի Արաքսից հյուսիս ընկած հատվածները նույնպես ըստ երևույթին մասնակից էին այդ գործընթացներին եւ մեծամորյան տվյալները հատկապես այդ մասին են մեզ հուշում։ Եվ հավելեմ, որ դա Հայաստանի տարածքում եւ ընդհանրապես Արաքսից հյուսիս ընկած տարածքում գիրք կրող ամենավաղագույն իրերի օրինակներն են, այլ օրինակներ չունենք։ Եվ ընդհանրապես Մեծամորի հայտնաբերված նյութերի ուսումնասիրությունը նշանակություն ունի ոչ միայն Հայաստանի, հայկական լեռնաշխարհի, հայոց պատմության վերակազմության համար, ընդհանրապես ամբողջ տարածաշրջանի համար, որովհետև այդպիսի երևելի խոշոր կենտրոններ շատ քիչ կան եւ հատկապես եթե դրանք ուսումնասիրված են եւ պեղված են։
Տակավին 1920-ականներին Աշխարհաբեկ Քալանթարը արշավախումբ էր կազմակերպել, հետազոտել էր Արագածի հարավային լանջերը, սկսյալ Գագաթից մինչև Արաքս։ Եվ շատ հետաքրքիր արդյունքներ ուներ այդ արշավախումբը։ Նախ հետազոտել էր ամբողջ նախկին հնագույն ջրարփիացման համակարգը։ Եվ բարեբախտաբար այդ ժամանակին արվել էր, որտեղ դրանից հետո արդեն մտավ տրակտորը, սկսեցին վարել եւ այդ հին համակարգի հետքերը իսպար ոչնչացվեցին։ Այսօր շատ բան կորած է դրանցից։ Եվ պարզվել էր, որ սկսյալ Արագածի Գագաթից մինչև Արաքս եղել է շատ լավ զարգացած միասնական ջրարփիացման համակարգ, որը բաղկացած է եղել ջրամբարներից, ջրանցքներից, առուներից, փոքրիկ ջրամբարներից, մեկը սնել է մյուսին, եւ այդ ամբողջ տարածքը, այդ տարածքի ամբողջ հողերը եղել են ոռոգովի, ջրարփիացվել են։ Երկու եզրակացություններ այստեղից հետևում, որ դա եղել է նախ շատ խիտ բնակեցված տարածք։ Նույնիսկ Քալանթարը շատ գեղեցիկ միտք է հայտնում, որ ասում է կարելի է այդ ջրի քանակով որոշել, թե ինչ մակերեսներ պիտի մշակվեին, մակերեսներով կարելի է որոշել հացահատիկի քանակը, որ կարելի էր այդտեղից ստանալ, եւ ի վերջո դրանով կարելի էր որոշել բնակչության թիվը, թե այդ տարածքում ինչպիսի բնակչություն, ինչ քանակի բնակչություն պիտի լիներ։ Երկրորդ, որ պակաս կարևոր չէ, պարզվում է, որ այդ կարգի միասնական կուռ համակարգ հնարավոր է ստեղծել միայն պետականության առկայության պայմաններում։ Այսինքն դա տեղային փոքրիկ համայնքային մակարդակով լուծվող խնդիր չէր կարող լինել։ Դա պիտի լիներ միասնական պետականության պայմաններում լուծված խնդիր։ Եվ այստեղից բնական եզրակացություն է արվում, որ մենք այդ ժամանակներում պիտի ունեցած լինենք այդտեղ այդ տարածքի վրա գոնե այդ չափսի, այդ հետազոտված չափսի գոնե պետականություն։ Սա չի նշանակում, թե սահմանները միայն այդքան են եղել։ Սահմանները կարող են շատ ավելի ընդարձակվել, բայց գոնե այդ տարածքի վրա դա հաստատ է վկայված պետականություն։ Եվ ահա մեծամորը ընկնում է հենց այդ տարածքի մեջ։ Անշուշտ այստեղ ժամանակագրության խնդիր կա, Քալանթարը համարում է, որ դա քարիդար է։ Նա հետազոտել է հին ջրանցքները, հին ջրամբարները, հենց Արագածի Գագաթի լիճը, Սև լիճ, որ հիմա Քարի լիճ է կոչվում թյուրիմացաբար, նա համարում է դա քարիդարյան, արհեստական, մարդաստեղծ ջրամբար։ Եվ դրանից ներքև բազմաթիվ այլ կառույցներ ևս։ Մեծամորը թվագրվում համարվում է վաղ բրոնզի դար, ամենահինը համարում են վաղ բրոնզի դար, թեպետ ոչ մի հետազոտող չի բացառել ավելի հին շերտի առկայություն, այսինքն ուղղակի հետազոտված չի, ավելին չեն կարող ասել։ Մեծամորը ըստ երևույթին հսկայական մի քաղաքի է վերածվում արդեն երկաթի դարից սկսած Քրիստոսից առաջ 12-11-րդ դարեր եւ դրանից հետո մինչեւ Վանի թագավորների արշավանքները։ Այդ մասին են վկայում թե պարսպապատ հատվածների պեղումները, հսկայական պարիսներով պատված այդ միջնաբերդը, որ տեսնում ենք այսօր մենք, եւ ընդհանրապես այսօր դուք դրանք չեք տեսնի, երկված տարածքներ են շուրջը սփռված եղել մի ահռելի քաղաք։ Այսպես տարբեր հաշվարկներով այդ երկաթի դարի ժամանակահատվածում Մեծամորի զբաղեցրած տարածքը քաղաքային բնակատեղին հատկապես մոտ 200 հեկտար տարածքի վրա սփռված է եղել։ Ուրեմն տեսեք, մի կողմից մենք ունենք վկայություն, որ սա եղել է շատ լուրջ կազմակերպված պետականության տարածքի մեջ։ Մյուս կողմից էլ ունենք, որ այստեղ կա շատ լուրջ կենտրոն։ Սա վկայություններ կան այստեղ, հնագիտական վկայություններ եւ մետաղաձուլական կենտրոն լինելու, եւ պաշտամունքային կենտրոն լինելու, եւ այլ տեսակի արհեստագործության կենտրոն լինելու,
Այսինքն այդ երկու տվյալները համադրվում են իրար։ Իմիջիալը շատ կարևոր է, որ Խալանթարը երբ որ այդ հետազոտություններն անում էր ջրարփիացման համակարգը եւ այլն հետազոտելով, նա չգիտեր մեծամորի հնավայրի մասին։ Այն ժամանակ մեծամորը դեռ չկար, հայտնի չէր։ Ցավոք հաճախ դու գրականության մեջ կտեսնեք, որ այսպես մեծամորի այդ ծուլարաների կամ մեծամոր մետաղագործական կենտրոնի մասին խոսելիս տարբեր թվեր ու դարաշրջաններ են ասում, իրականության մեջ խոսքը վերաբերվում է Քրիստոսից առաջին հազարամյակի ծուլարանների մասին, այսինքն այդ ծուլարանների մի հսկայական զանգվածը կառուցվել է Բանի թագավորության շրջանում, կան նաև դիտարկումներ եւ շերտագրական տվյալներ, որ գուցե դրանից վաղել է, մի փոքր վաղել է եղել, այսինքն ոչ ավելի վաղ, քան 11-րդ, 9-րդ դարերը մեր թվականությունից առաջ։ Բայց բոլոր դեպքերում հանքավայրերից հեռու գտնվող այս հուշարձանի տվյալները խոսում են այն մասին, որ այդ ժամանակներում մեծամորյան հասարակության համար մետաղագործությունը շատ կարևոր դեր ու նշանակություն է ունեցել եւ ըստ էության այդ արտադրանքը ոչ միայն տեղի կարիքները բավարարելու համար է եղել, այլ ընդհանրապես առևտրական կապերի այլ տարածքներում սփռելու համար։ Իսկ մյուս կողմից էլ տեսեք դա էլ է շատ կարևոր, որ սա եղել է չընդհատված մշակույթի կրող, չընդհատված մշակույթի վայր, այստեղ անընդհատ մենք ունենք վաղ բրոնզի դարից մինչև միջնադար ապրած հարատևած բնակավայր։ Այսինքն դա էլ խոսում է, որ կա կենթանի ավանդույթ, բնակությունը եւ մյուս ձեռքբերումները այստեղ պահպանելու մշակույթ, արտադրություն եւ այլն։ Դա էլ կողմնակի կերպով հաստատում է, որ մենք իրոք իդեմս այս հնավայրի ունենք շատ լուրջ մշակութային օջախ, շատ լուրջ եւ պետականության բաղկացուցիչ մաս։ Կարծիքներ են եղել, որ այստեղ եղել է նաեւ կրոնական կենտրոն, չի բացառվում, իհարկե, շատ հնարավոր է, որովհետև կա պեղված կռատուն, տաճարային մաս եւ այլն, բայց այդ բոլորը լրացնում են իրար։ Շատ կարևոր հանգամանք է հետևյալը, մեծամորյան դամբարաններից հաճախ հայտնաբերվում են ոչ թե հաճախ, այլ մեծ քանակությամբ, աննախադեպ մեծ քանակությամբ հայտնաբերվել են անագից պատրաստված իրեր ու առարկաներ, հիմնականում զարդեր են, նաև ասպազենի մասեր, ձիու զարդարանք այսպես կարող ենք ասել, եւ հետաքրքիրն ինչ է, որ այդ ժամանակներում անագը շատ թանկ էր։ Այսինքն անագը օգտագործում են բրոնզ ստանալու համար եւ երբ որ նրանով իր ես պատրաստում, անագից իր ես պատրաստում, ապա նա իր որակական հատկանիշներով իհարկե զիջում է բրոնզին եւ այլն։ Այսինքն այդ շքեղությունը ինչի համար էր առ այսօր մեզ համար անհասկանալի է։ Հնարավոր բացատրություններից մեկը այն է, որ մեծամորյան այդ հասարակությունը անագի հսկայական պաշարներ է ունեցել։ Հիմա էլ մի ուրիշ խնդիր ունի, դա ոչ միայն Հայաստանին է վերաբերվում, այլ ամբողջ հին Արևելքին, առ այսօր դեռ հարց է, անագը որտեղից են բերել, միայն կարծիք կա, որ դա բերվել է Աֆղանստանից, անագենդեղից էին բերում եւ տարածում այս տարածքները, կարծիք կա, որ բերել են Եվրոպայից, ընդհանուր մինչեւ Մեծ Բրիտանիային գնացի եւ այլն։ Կարծիք կա նաեւ, որ հայկական լեռնաշխարհի ինչ-ինչ հատվածներում անագ եղել է եւ անագը արդյունահանվել է, հանքերը եղել են։
Այսօրվա երկրաբանական տվյալները մեզ հնարավորություն չեն տալիս գտնելու այդ հանքերը, չկան դրան։ Այսինքն այստեղ հենց այդ գտածոների բուն փաստը հսկայական հարցերի մի շարան է բացել, որ դեռ պատասխան չունի եւ պետք է հասկանանք, թե մեծամորյան հասարակության ձեռքին կուտակված այն անագը որտեղից էր եւ ինչու էր նա այդպես շքեղորեն դա օգտագործում։ Մեծամորի մասին գրականության մեջ բոլորը գիտեն, շատ հայտնի է նաև այն, որ այստեղ եղել է գիտական կենտրոն եւս։ Մասնավորապես համարվում է այստեղ լուրջ աստղագիտական կենտրոն։ Դրա համար այդպիսի եզրակացության համար հիմք է ծառայել փոքր բլուր կոչված հատվածում այնտեղ ժայռի վրա հայտնաբերված աստղագիտական բովանդակության մի ժայռապատկեր եւ դրա հիման վրա արված որոշ եզրակացություն։ Մեծամորում աստղագիտական դիտումներ կատարված լինելու մասին հիմք ծառայած ժայռապատկերը այս է, որը փաստորեն տեսեք սեղանակերպ մի պատկեր է, սուր անկյուն ուղղված դեպի արևելք, որը բաժանված է 4 հավասար ասենք 4 մասի եւ ամեն մի մասի մեջ ունենք աստղի պատկեր։ Վեց թևանի աստղի պատկեր, 8 թևանի նույնիսկ ասենք, որը մինչև ուշ միջնադար մեր հայկական ձեռագրերում եղել է աստղ նշանակող հիերոգլիֆ, նշանագիր։ Այսինքն այստեղ որոշակիորեն սեղանի պատկերի մեջ կա 4 հատ աստղի նշան։ Այս ստորին աչանկյունը վնասված է, տեսնում եք, բայց ակնհայտ է, որ նրա մեջ էլ եղել ժայռապատկերի մասը, բեկորը, դեռ մի հատվածը դեռ զգացվում է։ Հիմք է ընդունվել այս ժայռապատկերի, այս պատկերի միջին գծի ուղղությունը։ Այդ ուղղությամբ որոշվել է, թե որ աստղը, որ դարաշրջանում կծագեր եւ կունենար այդպիսի ազիմուտ, այն ազիմուտը ինչ որ ցույց է տալիս այս ժայռապատկերի միջին գիծը։ Բայց բանն այն է, որ այդ նույն ուղղությամբ տարբեր դարաշրջանում տարբեր աստղեր կարող են ծագել։ Հիմնական արված եզրակացությունը այն է, որ այստեղ մոտարապես մեր թվակությունից առաջ 2500-2600 թվականներին կատարվել է Սիրիուս աստղի դիտումներ։ Սա չմոռանանք, սա ընդամենը ենթադրություն է եւ դա ազատ է այդտեղ լրացումներ կատարելու տեղը, որովհետեւ այդ նույն ուղղությամբ տարբեր ժամանակներում այս նույն տեղից կդիտվեին տարբեր աստղերի ծագումներ։ Հիշեք, որ շնաստղի դիտումներ այդ Սիրիուս աստղը հայերը կոչել են շնաստղ, շնաստղի դիտումներ կատարելու համար մենք այս մի ենթադրությունից զատ ոչ մի ուրիշ հիմք չունենք։ Իսկ ուրիշ աստղեր դիտելու մասին մենք ունենք կողմնակի տեղեկություններ եւ բավական շատ։ Մենք գիտենք, որ օրինակ շունը Հայաստանում համարվել է մեր մասամբ անսուրբ կենդանի։ Շունը մեզ հայտնի ամենահին հայհոյանքներից է։ Հայկը շուն է կոչում իր ախոյան բելին նետահարելուց առաջ, ասում է շուն ես դու եւ հերամակե շանս, որ սկնի քո տղյալ սահին։ Այսինքն համարել, որ Հայաստանում կատարվել է շնաստղի դիտում, դրա համար պետք է բավական ծանրակշիռ փաստարկներ այս ժայռապատկերից բացի եւս։ Այսինքն սա բավարար փաստարկ չէ։
Բայց մյուս կողմից մենք ունենք, որ այս նույն ուղղությամբ կարող էր դիտվել Հայկի աստղը, Հայկի բետա, Հայկի ալֆա աստղը, որը Հայկը գիտենք մեր պաշտված կերպարն է եղել, մեր ազգի հիմնադիր, նախնին, ժամանակի աստված եւ ընդհանրապես տիեզերաստեղծ աստված է, դա Հայկը շատ հարուստ կերպար է։ Եվ ավելին, ընդ որում տեսեք, Հայկի աստղի համար, եթե հաշվարկում ենք, ստացվում են Քրիստոսից առաջ մոտ 5.500 տարի, մոտ 5400 թվական Հայկի ալֆա աստղը։ Բայց եթե մենք մեր ժամանակային միջակայքը մի քիչ էլ մեզ թույլ տանք մեծացնել, ընդհանրապես դիտենք բոլոր հնարավոր տարբերակները, կստանանք, որ շատ ավելի վաղ անցյալում այս նույն ուղղությունը կհամընկներ բույլքի ծագման ուղղության հետ, այստեղից եթե դիտեին բույլքի ծագումը, պիտի լիներ այս նույն ուղղությամբ։ Իսկ բույլքը ինչ է, բույլքը երկրից ամենավառ տեսանելի աստղախումբն է, աստղույթն է, հայերը կոչել են միջնադարում բազմաստեղ կամ բույլք, հույները կոչել են Պլեյադես, դա մի փոքրիկ աստղախումբ է, որը անզեն աչքով երևում է գիշերները հայկն համաստեղությունից մի փոքր դեպի արևմուտք։ Եվ համարյա չկա ազգ, որի դիցաբանության մեջ այդ աստղախումբը տեղ չունենա։ Բոլորը դրա հետ կապված առասպելներ ունեն, դա եղել է բոլորի մոտ ուշադրության կենտրոնում եւ պաշտամունքի առարկա շատ-շատերի մոտ։ Հայերի մեջ եւս մենք ունենք վկայություններ, նույնիսկ ազգագրական վկայություններ 20-րդ դարից 19-րդ դարից պահպանված, որ բույլքի դիտումները ժողովրդի մեջ կարևորվել են։ Երգեր ունենք ազգագրական, որոնք վերաբերում են այդ եւ Հայկի եւ ընդհանրապես դա հետաքրքիր է, դա դիտվել է զուգահեռ Հայկի հետ միասին, Հայկը եւ բույլքը միասին։ Հիմա ահա այս ուղղությունը մեզ ցույց է տալիս, որ եթե սա համարենք բույլքի դիտման ուղղություն, պիտի գնանք նախքան Քրիստոսը 9000 թվական։ Սա շատ մեծ հնություն է։ Սա արդեն գնում ենք քարի դար։ Դա արդեն զուգահեռ է գնում եւ Աշխարհաբեկ Քալանթարի հետազոտած ջրարփիացման համակարգի հետ։ Եվ մեզ նաեւ հուշում է, որ մենք մոտավորապես այդ նույն ժամանակներից ունենք պատմական Հայաստանի հարավային մասում հայտնաբերված հայտնի Պորտակարը, Գյոբեկլի թեփեն։ Դրա օգտին կա այսպեսի մի հանգամանք։ Տեսեք, այս ժայռապատկերի մեջ 4 աստղի պատկեր էր արված։ Եվ այս 4 աստղի պատկերը շատ մոտ են հենց այսպեսի նույն դասավորությամբ։ Այն պատկերին, որ մարդը տեսնում է անզեն աչքով այդ աստղույթը, այդ աստղախումբը երկնքում նայելիս։ Այսինքն մենք այստեղ ունենք համարյա բույլքի պատկերը։ Տեսեք, բույլքը նաև բույլքը նախ հոգնակի թվով է դրված, բույլք հոգնակի է, դա K-ով։ Դրա զուգահեռ ձևերը միջնադարյան հայերենում գրափարում ունենք բազմաստեղկ։ Բազմաստեղկ, այսինքն շատ աստղեր, եթե տառացի աստղ։ Այստեղ տեսնում ենք մի պատկերի մեջ շատ աստղեր, 4 հատ աստղ պատկերված, այսինքն սա տառացի նկարված է այն, ինչ ասվում է։ Ասեմ, այսպիսի վարկածի, եթե կարելի է վարկած կոչել սա, դեմ միայն այդ պատկառելի վաղեմություն է, շատ մեծ վաղեմություն է, որ այլ հիմք, օրինակ այս հնավայրը տակավին այդ կարգի հիմք չի տվել, ենթադրելու, որ այդ կարգի անցյալում այստեղ այդպեսի բան եղել է։ Բայց սա թույլ է տալիս մտածել, որ դա հնարավոր է, դա կարող էր այդպեսի բաներ։ Մնում է գտնել նյութական հիմք նաև դրա համար։
մեծամորի դերը նաև մեկ այլ առումով ձեզ հուշեմ։ Գտնված նյութերը ահռելի քանակության են եւ սովորաբար երբ որ հնագիտական աշխատանքներ, ուսումնասիրություններ ես անում եւ այլն, ամենակարևորագույն խնդիրներից մեկը այդ հնագույն ժամանակները թվագրելն է, պարբերացնելն է, այդ պարբերացման աղյուսակների մեջ կոնկրետ բովանդակություն դնելը, թե ինչպիսին է եղել այդ հասարակությունը եւ այլն։ Մեծամորյան տվյալները այնքան շատ են, մեծամորից հայտնաբերված նյութերը այնքան սկզբունքային նշանակություն ունեն այդ հարցերի հետ կապված, որ այսինքն եթե դու Հայաստանի վաղ երկաթի դարի կամ ուշ բրոնզի դարի կամ միջին բրոնզի դարի ժամանակագրական սանրակն ես շինում կամ պարբերացման սանրակն ես կառուցում, ապա մեծամորյան տվյալները այստեղ առանցքային դեր ունեն։ Ողջ հայկական լեռնաշխարհի համար, ամբողջ տարածաշրջանի համար, այսինքն Կովկասից մինչև Տավրոզ, Իրանի հյուսիսարևմտյան շրջաներից մինչև Եփրատ ընկած տարածքների համար, եթե մենք ժամանակագրական սանդղակներ ենք ստեղծում, ապա մեծամորյան տվյալները այդտեղ վճռորոշ դեր ունեն, որ մեզ ասում են այս ժամանակները այսպես են թվագրվում, այս երևույթները այսպես պետք է թվագրել, դրանք բոլորը շատ հարցերում տրված են միայն մեծամորյան պեղումների արդյունքներով։ Մեծամորում կան ժառափոր պատկերներ, ժառափոր կառույցներ եւ այլն, որոնք պետք է լավ ուսումնասիրել եւ արժեվորել։ Դրանք կարող են դիտարկվում են որպես աստղադիտարաններ, դիտարկվում են որպես դիտակներ եւ այլն, բայց դեռ ըստ երևույթին դա եւ պաշտամունքային կառույցներ են, եւ ըստ երևույթին կապված նաեւ լուսատուների շարժին հետեւող, այսպես շարժին հետեւելու համար փորված ինչ-որ կառույցներ։ Տեսեք, մեծամորի այս հնավայրում կան բազմաթիվ նշանագրեր, մեհենագրեր, նշանագրեր, ասենք, ժայռապատկերներ, որոնց մեծ մասի բովանդակությունը կամ համարյա բոլորի բովանդակությունը մեզ համար այսօր անհայտ է։ Շատ ուշագրավ է ահա այս մեկի մասին այնտեղ խոսեցինք, որպես բույլքի պատկեր հնարավոր։ Մի ուրիշն էլ սա է, տեսեք, պարկած լատինական վետարի տեսքի կամ սլաքի նման մի պատկեր է, կողքը կետիկներով, այստեղ էլի կետիկներ կան, սա առանձնապես բան չասող բան է առայժմ, բայց շատ հետաքրքիր է, որ ահա այս պատկերը հիշեցնում է երկնքում ցուլ համաստեղության աստղերի դասավորությունը։ Այդտեղ կա հիադներ կոչված աստղախումբը, որը եւս, ինչպես բույլքը եւս եղել է պաշտամունքի առարկա եւ հայերի եւ նրանց հարևան ազգերի մոտ, հաճախ մեկը կոչվել է մյուսի անունով դրանցից, եւ ահա այդ նույն աստղախմբի պատկերը հիշեցնող ժառապատկեր ունենք ահա այստեղ։ Սա իհարկե բավարար հիմք չէ պնդելու համար, թե այստեղ ցուլի դիտումներ են կատարվել, բայց սա դարձյալ հուշում է, որ արժե նաեւ այդ ուղղությամբ մտածել։ Երբեմն ոչ ճիշտ կարծիքներով, երբեմն թերի կամ այսպես արտառոց թվագրություններով եւ այլն, բայց բոլոր դեպքերում մեծամորը այնպիսի տպավորություն է թողել թե մասնագետների եւ թե ոչ մասնագետների վրա, որ շատ ավելի շրջանառվող եւ հանրահռչակված հուշարձաններից մեկն է Հայաստանի տարածքի։ Այս բոլորը դեռ արժևորման, նորից վերարժևորելու խնդիրներ ունի, ապագայում դեռևս մեծամորը իր խոսքը կասի, որովհետև շատ բան կա այնտեղ, որ դեռ չի պեղվել եւ կարիք կա ուսումնասիրելու եւ աշխարհին ցույց տալու հայոց հնագույն անցյալին վերաբերող շատ ու շատ արժեքներ։